Երբ գալիս է ժամանակը դիմել հուսահատ քայլերի։ Ես պրոդյուսեր եմ, Սթենլի։ Լավ, դու ունես մեկ շանս, ուղեր։ Երբ Հոլիվուդին անհրաժեշտ է իրական աստղ, միշտ գտնվում է մեկ հայ, Տիմ Քերրի Ռաֆայելը։ Հայրը իրական աստղ դառնալու բոլոր նախադրյալներն ունի։ Պանի, բայլոյս, Քերրի, ընկերույս Հովիա։ Իսկ ինչ կասեք, եթե ես ձեզ առաջարկեմ դառնալ մի մեծ ամերիկյան ընտանիքի Քերրի։ Ժամանակին ենք եկել, երեխաները երկուսն էլ դպրոցից եկել։ Ակները շեք, բայց երեխաները չեն ուզում վիկենդը քեզ հետ անցկացնել։ Սիրում եմ քեզ։ Այո, չէ, ես ավելի շատ։ Հունվարի 6-ից մեծ էկրանին։ Դու կարող եք դառնալ ողջ Ամերիկայի Քերրին։ Իմ Քերրի Ռաֆայելը։ Նաև իր մենեջերն է։ Կամերա, action։ Նա գիտի բոլոր հարցերի պատասխանները եւ Ամերիկա ունի նրա խորհուրդների կարիքը։ Ուսադիր Բամբի։ Ինչ համուն Քերրիտա։ Չէ, Ռաֆայել։ Հայաստան, ողջունիր Քերրի Ռաֆայելի։ Իմ Քերրի Ռաֆայելը։ Կամ իմ ասածնա, կամ գնացեք քնեք։ Բոլոր կինոթատրոններում։